Սեփական փորձագիտական հանրույթը բժիշկ Գևորգ Գրիգորյանի գլխավորությամբ, դրանք այս պահին Ազգային ժողով պատրաստվում են նամակներ հանձնել Ազգային ժողովի իշխանական եւ ընդդիմադիր խմբակցություններին, ինչպես նաեւ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին առողջության համապարփակ ապահովագրության բացերի եւ ռիսկերի վերաբերյալ եւ Գևորգ Քանի բժիշկ է միացել է դիմումին։ Այս դիմումը ստորագրում են երկու հասարակական կազմակերպությունները, իրենցով իրենց հետ ունեն իսկ բժիշկների ստորագրահավաքը արդեն սկսվել է։ Նամակները ստորագրով երեք խմբակցություններին և Ազգային ժողովի նախագահին։ Չեն հարցրել։ Հեսա, տեսնում ենք հեսա։ Որ չհրավիրեցին խմբակցությունները խորհրդարանական լսումներին, չեք անելու հաջորդ։ Այն ժամանակ արդեն մենք, ասենք, մեր գործողությունների հաջորդ քայլերը, որովհետև ես չեմ ուզում ժամանակից շուտ մենք ինչ-որ բաներ հայտարարել, և մենք ավելի տրամադրված ենք կառուցողական, որ կանչելու են, լսումներ ենք անելու, կարողանալու ենք փորձագիտական կարծիք հայտնենք, բայց խնդիրը շտկվելու է, որովհետև մեր նպատակը ոչ թե լրատվամիջոցներին անընդհատ գործից կտրել բերել ու ուշադրություն կենտրոնացնելն է, այլ որ այդ խնդիրը լուծվի և բուժաշխատողները վերադառնան իրենց բնականոն աշխատանքին։ Չեք բացառում, որ սպիտակ խալաթավորները դուրս կգան փողոց։ Իհարկե չեմ բացառում։ Ձեզ շնորհակալ։